Bari yereko imşatsiril hargeli hertatok barekamit. Aysor kana optima loto ankerutyan, optima amenorya SMS vichakakhagi 4-ord tirajı khagharkutyun. Ձեզ բարեկամներ, մեր հաղորդումը ընթանում է ուղիղ եթերում, այսօր մարտի 29-ը 19:15 րոպե։ Տեղեկացնեմ նաև, որ ստուդիայում են գտնվում հանդիսատեսներ, որոնք կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի, և ես հիմա մեծ սիրով ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա շատ սիրելի հյուրերին. Լուսինե Հարությունյան, Էմմա Ասատրյան, Անի Զալիբեկյան. Շնորհակալություն, որ այստեղ եք, մենք դեռ ձեր կարիքը կունենանք, մենք դեռ կարելի ասել կհանդիպենք, ամեն դեպքում ինչ մեր հանդիպումը կկանա, ես մեծ սիրով նաև ուզում եմ տեղեկացնել, որ մեզ օգնում է նաև համակարգչով աշխատող օպերատորը, մեր գեղեցկուհի Արևիկը, ձեզ նույնպես ողջունում ենք, և նաև ուզում եմ տեղեկացնեմ, իհարկե նախքան Optima SMS վիճակախաղի տիրաժի խաղարկությունը, սկսել է տեղեկություններ կներկայացնեմ 4-րդ տիրաժի մասին. Ձեզ բարեկամներ, տիրաժին մասնակցել է 894 մարդ. Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով մինչև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության Optima Lotto AM կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս թիվը, որի հետ ուզում եմ ծանոթացնել, Optima SMS վիճակախաղի 4-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50%-ը և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը կազմում է 223.500 դրամ։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք 3 շահումային կատեգորիա՝ 5 նիշով, 4 նիշով և 3 նիշով։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ. 20%-ը հատկացվում է առավելագույն 5 նիշով շահումներին, 30%-ը 4 նիշով շահումներին և իհարկե մնացած 50%-ը 3 նիշով շահումներին։ Եթե որևէ կատեգորիայում լինի մի քանի շահումներ, ապա գումարը հավասարապես կբախշվի նշված, կբախշվի նրանց միջև։ Իսկ եթե շահող չլինի, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդին։ Իսկ հիմա, սիրելի բարեկամներ, ուշադրություն, մենք սկսում ենք Optima SMS վիճակախաղի 4-րդ տիրաժի խաղարկությունը։ Միանգամից ուզում եմ տեղեկացնել, որ խաղարկությունը տեղի կունենա այս լոտոտրոնի միջոցով։ Մենք լոտոտրոնի մեջ կտեղադրենք 10 գնդիկներ։ Գնդիկները համարակարված են 0-ից մինչև 10-ը։ Եվ ես հիմա մեծ սիրով մեր հյուրերից, գեղեցկուներից մեկին կխնդրեմ մոտենա մեզ։ Նախ խնդրում եմ ստուգեք բոլոր թվերի առկայությունը և այդ կերպ ձեր ցանկությամբ գնդիկների ցանկացած կոլեկցիա կարող եք ընտրել, որը շուտով տեղ կգտնի լոտոտրոնի մեջ։ Խնդրեմ, ընտրեք գնդիկների կոլեկցիան։ Խնդրում եմ մեկ անգամ եւս ստուգեք 0-ից մինչև 9 բոլոր թվերը տեղում են։ Համոզված եք։ Հիմա խնդրում եմ դուք ձեր ձեռքով գնդիկները տեղավորենք լոտոտրոնի մեջ։ Շնորհակալություն։ Ահա։ Խնդրում եմ առայժմ մի հեռացեք։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, բոլորի ցանկանում եմ հաջողություն, սկսում ենք մեր այսօրվա խաղարկությունը, խնդրում եմ, սեղմեք կոճակը, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, և այսպես ուշադրություն, թիվ առաջին և առաջին թիվն է, թիվ 0, թիվ երկրորդ և երկրորդ թիվն է, թիվ 5, մեր հերթական թիվն է, թիվ 6, թիվ 9, և վերջին թիվն է, թիվ 3. Ինչպես գիտեք, սիրելի բարեկամներ, ուզում եմ տեղեկացնել, որ մեր խաղում թվերի հերթականությունը նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Եվ ես հիմա մեծ սիրով ուզում եմ կրկնել,
0-5-6-9-3. Մեկ անգամ եւս կրկնում եմ 0-5-6-9-3. Ըստ կատեգորիաների շահող կոմբինացիաներն են համարվում 3 նիշ կատեգորիայում, 4 նիշ կատեգորիայում եւ իհարկե 5 նիշ կատեգորիայում։ Հիմա մեր օգնական իհարկե համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված են բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում եւ որքան է կազմում շահումների չափը։ Իհարկե, մինչ մեր շատ սիրելի Արևիկը կավարտի աշխատանքները համակարգչի հետ, ես ամեն դեպքում եկ անգամ եւս ուզում եմ մեծ սիրով հիշեցնել Optima SMS վիճակախաղի կանոնները։ Սիրելի բարեկամներ, մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների։ Մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկվելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշորում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվում։ Խաղին կարող են մասնակցել միայն Bilayn կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Կրկնեմ նաև, որ յուրաքանչյուր խաղարկության շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Այսինքն, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև շահումային ֆոնդը։ Դե ինչ, ես ուզում եմ խոսքս ուղղել Արևիկին, ահա մեր Արևիկը արդեն պատրաստ է և մի անգամից տեղակացնեմ, որ 5 նիշ կատեգորիայում չունենք շահողներ, 4 նիշ կատեգորիայում նույնպես չունենք շահողներ, և ես ուղղակի ուզում եմ հպարտությամբ ասեմ, որ 3 նիշ կատեգորիայում ունենք 1 մասնակից, այսինքն 1 շահող, որը շահել է 223,500 դրամ։ Դե ինչ, ես մեկ անգամ եւս մեծ սիրով շնորհավորում եմ բոլոր մեր մասնակիցներին, իհարկե ովքեր որ չշահեցին, թող չընկճվեն, դեռ ամեն ինչ արժեվում է, որովհետեւ մեր խաղարկությունը տեղի ունում յուրաքանչյուր օր ժամը 19:15։ Դե ինչ, մինչ հրաժեշտալը ես իհարկե ուզում եմ նաեւ տեղեկացնեմ, որ այսօրվա շահողների ամբողջական ցանկը կհրապարակվի Optima Lotto AM կայքում եւ Ձելավոյ Express թերթի ուրբաթ օրվա համարում։ Վերջում նորից ուզում եմ հիշեցնել Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել 5 նշանոց թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշումում կա բավականաչափ գումար, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկության մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Սիրելի բարեկամներ, խաղարկությունները կայանում են ամեն օր, այսինքն մեզ մոտ ամեն օր շահումներ են։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Դե ինչ, ցտեսություն, մինչ նոր հանդիպում, երեկոյան։